քաղաքացիական պայմանագիրը ստացել է 100%-ով օրգանիկ քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե։ Առնվազն մինչև այն շեմը, որը պետքա կարող է իրանց տնեցիներին փող չեն տվել, չնայած էդ էլ եմ կասկածում։ Պարոն Փաշինյան, հարցս էլի ընտրությունների արդյունքներին է վերաբերվում։ Փաստորեն, վերահաշվարկի արդյունքում, ամեն դեպքում այս պահի դրությամբ կարծես պատկերը փոխվում է, ինչպես հայտնում են, Բարգավաճ Հայաստանը կարծես մտնում է խորհրդարան։ Հիմա այս ամենից դատելով կարող ենք եզրակացնել եւ ընդունում եք, որ ամեն դեպքում այնպիսի խախտումներ կամ, ինչպես կուզեք, թերություններ են, հա, եղել, որի արդյունքում մի խոշոր ուժ, հա, որ պետք է մտներ խորհրդարան, չի մտնում, սա փաստում է տեղ ունեցած կամ թերացում է կամ խախտումների մասին տեղեկություններ մամուլում հրապարակվեց, նաև ձեր նախկին թիմակից, այսպես հարցազրույցի հետ ասաց, որ դուք ընտրություններից առաջ փորձել եք ընդդիմադիրներին այսպես առաջարկ ներկայացնել գործարքի գնան, կա նման բան թե ոչ, ինչպես կմեկնաբանեք, եղել է առաջարկ թե ոչ, եւ մի հարց էլ, տեղեկություն կա, որ ընտրություններից հետո ձեր առաջին այցը նախատեսվում է Ռուսաստանի Դաշնություն, սրա հետ կապված ինչ որ պայմանավորվածություն կա թե ոչ, եթե այո, ինչ օրակարգով։ Ընդհանրապես այդ որ ասում են առաջարկել են գործարք, թող ասեն ով ում, ով ում, Գագիկ Ծառուկյանին ասենք, որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Ասենք Գագիկ Ծառուկյանը ամբողջ կյանքում բացի գործարքից ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որբի նման ընկել է աշխարհի աշխարհ տարբեր տեղերում գործարք է բան արել, փնտրել, գտել, հետո պարզվել է ընդամենը իրան բան են արել, հավաքագրել են, ինքը դրանից տեղյակ էլ չի։ Ասենք ով է ում գործարք առաջարկել։ Իսկ Գագիկ Ծառուկյանին, Գագիկ Ծառուկյանը կխնդրի, որ ես գործարք, ստոյկա կտա Գագիկ Ծառուկյանը, Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա, որ ես գործարք առաջարկեմ իրան։ Այդ ինչի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է խախտումներին, ուրեմն ես գիտեմ մի բան, քաղաքացիական պայմանագիրը ստացել է 100%-ով օրգանիկ քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե, առնվազն մինչև այն շեմը, որը պետքա կարող է իրանց տնեցիներին փող չեն տվել, չնայած էդ էլ եմ կասկածում։ Կարծում եմ, դե իրանց տնեցիները փողի նույնիսկ զավակներին մեծ բան էր, չէ, բաժնետերեր, բաժնեմասեր ընտրություններից առաջ փոխանցվեց, թերևս մտավախություն ունենալով նրանք կքվեարկեն, թե չեն քվեարկի։ Առանց փողի նրանց օգտին ոչ մեկ չի քվեարկել։ Ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ։ Նրանք շեմի խախտումներ, այո, եղել են, որոնք ազդել են ընտրությունների արդյունքների վրա, որովհետև այդ իրեք ուժը ընտրությունների խորհրդարան մտնելու շեմը պետքա չհաղթահարեն։ Հիմա էլ քննարկում են, ասում են մանդատները վերցնենք, թե չվերցնենք։ Անկեղծ ասած, եթե չվերցնեն, գոնե 100% լեգիտիմ խորհրդարան կունենանք։ Թե չէ, տենց ստիպված ենք լինելու տեսնել խորհրդարանի ամբիոններին փողի կալոդներ փռած, որոնք որևէ այլ քաղաքական արժեք չունեն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Իրանք կարող են արտահայտվել այդ առումով, իրանք կարող են արտահայտվել այդ առումով, բայց էլի եմ ասում, նրանք չեն ստացել, նրանք չեն անցել շեմը, նրանք անցել են փողի շեմը։ Եվ էլի եմ ասում, մեր դատաիրավական համակարգը պետք է պատասխան տա։ Եվ ես չեմ այս ընտրություններում ընտրակաշառքի մեջ բռնված ցանկացած ոք մինչև հաջորդ ընտրությունների արդյունքները ամփոփելը պիտի բանտում լինի։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է ընդդեմ պետության և պետությունը պետք է արձագանքի։ Սա շատ հստակ է։ Որևէ մեկը, որ բռնվել է 2031 թվականի ընտրությունների պաշտոնական ամփոփման օրը պիտի լինի բանտում։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է Հայաստանի Հանրապետության դեմ։ Ու Հայաստանի Հանրապետությունը պիտի միջոցներ ձեռնարկի այդ մաֆիան արմատախիլ անելու ուղղությամբ, որովհետև պիտի պատասխան տան։ Ինչ է նշանակում, ասենք, բռնել, արդարացնել Գագիկ Ծառուկյանին ընտրակաշառքի գործով։ Որևէ մեկ ուզում ասի, որ որևէ մեկը Գագիկ Ծառուկյանին ձրի բռնել է, արդարացրել է։ Էս ինչ ընդհանրապես ձև է։ Շնորհակալություն հարցի համար։ Բայց ձրի է արել, թող ես համակարգին եմ մեղադրում կոռումպացված լինելու մեջ, կոռումպացված լինելու մեջ։ Այո, կոռումպացվածները ցանկացած հարց այսօր կարան լուծեն դատական համակարգում, ցանկացած հարց։ Պարոն վարչապետ, Ռուսաստան այցի մասով դեռ պատասխանել եք ընտրությունների գիշերը, Այցերը կնայենք ըստ պլանի կառաջարկենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։